Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Վրաստանի ներքին գործերի նախարար Գելա Գելաձեին։ Վարչապետը ողջունել է նրա այցը Հայաստան եւ շնորհավորել պատասխանատու պաշտոնում նշանակվելու առիթով։ Նիկոլ Փաշինյանը հույս է հայտնել, որ պարոն Գելաձեի պաշտոնավարման ընթացքում երկու երկրների իրավապահ մարմինների համագործակցությունն առավել ակտիվ եւ արդյունավետ կլինի։ Երկրի ղեկավարը շեշտել է, որ այդ նպատակով Հայաստանի կառավարությունը կներդնի բոլոր ջանքերը։ Գելա Գելաձեն շնորհակալություն է հայտնել ընդունելության համար եւ վարչապետ Փաշինյանին փոխանցել Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեի ջերմ ողջույնները։ Վրաստանի ներքին գործերի նախարարը կարևորել է երկու երկրների միջև դարավոր բարեկամությունն ու կուռ համագործակցությունը՝ ի նպաստ տարածաշրջանում խաղաղության եւ կայունության ապահովման։ Մանրամասներ են ներկայացվել Հայաստանի եւ Վրաստանի ներքին գործերի նախարարների քննարկումների վերաբերյալ։ Տեղեկացվել է, որ քննարկվել են երկկողմ համագործակցությանն ու ընդհանուր մարտահրավերներին վերաբերող հարցեր։ Անդրադարձ է կատարվել միգրացիայի ոլորտում փոխգործակցությանը, հանցավորության եւ ապօրինի թմրամիջոցների շրջանառության դեմ պայքարում համատեղ քայլերին ու նոր ստորագրվելիք փաստաթղթերի նախագծերին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն աշխատանքային նախաճաշ է ունեցել Հայաստանում Ամերիկայի առևտրի պալատի անդամների հետ, որոնք ներկայացնում են տնտեսության տարբեր ոլորտների ընկերություններ։ Վարչապետը կարևորել է նման հանդիպումները եւ նշել, որ լավ հնարավորություն է քննարկելու երկկողմ հետաքրքրություն ներկայացնող բոլոր հարցերը։ Նիկոլ Փաշինյանի խոսքով այսպիսով ձևավորվում է նաեւ որոշակի օրակարգ Հայաստանի կառավարության եւ Ամերիկայի առևտրի պալատի անդամների միջև հետագա համագործակցության համար։ ԱՄՆ-ի հետ տնտեսական հարաբերություններն ունեն ռազմավարական նշանակություն մեզ համար եւ պալատը կարող է կարևոր դերակատարություն ունենալ այս հարցում, ասել է Փաշինյանը։ Ամերիկայի առևտրի պալատի նախագահ Էլինա Մարկարյանը շնորհակալություն է հայտնել Հայաստանի կառավարությանը մասնավոր հատվածի հետ ինստիտուցիոնալ երկխոսությանն աջակցելու համար եւ ընդգծել հետագա համագործակցությունն ամրապնդելու կարևորությունը։ Այնուհետև ներկայացվել են պալատի հիմնական ուղղությունները, ընդգծելով նրա հանձնառությունը ծառայելու որպես կամուրջ կառավարության ու բիզնես համայնքի միջև։ Հանդիպմանը քննարկվել է տնտեսական քաղաքականությանը վերաբերող հարցեր, որոնք վերաբերել են ներդրումների խթանմանը, բիզնես միջավայրի բարելավմանը, հարկային կարգավորումներին եւ իրականացվող բարեփոխումներին։ Կողմերը կարևորել են շարունակական երկխոսությունը եւ վերահաստատել պատրաստակամությունը շարունակելու սերտորեն համագործակցել Հայաստանի տնտեսական դիմադրողականությունը եւ միջազգային մրցունակությունը խթանելու ուղղությամբ։ Երևանի ու Արթիկի դպրոցների 5-ից 6-րդ դասարանցիները եզրափակիչ փուլում են պայքարում առաջին տեղի համար։ Դպրոցականների բասկետբոլի լիգա մարզական խաղերի 2025 թվականի եզրափակիչ հասնելու համար 4 փուլ են անցել։ Պատանիների թիմերը նախ համայնքներում են մրցել, հետո իրենց մարզի դպրոցների միջև միջմարզային պայքար մղել ու հասել են հանրապետական եզրափակիչ փուլին։ Դպրոցականների բասկետբոլի լիգային 559 դպրոցի ավելի քան 8000 դպրոցական է մասնակցել։ Խաղացել են 2 տարիքային խմբով 10-ից 12 եւ 13-ից 15։ Վարչապետի հովանու ներքո անցկացվող այս լիգայի նպատակը թիմային խաղերի նկատմամբ պատանիների հետաքրքրությունը մեծացնելն է։ Սա առաջին մրցաշարն է դպրոցականների բասկետբոլի լիգայի եւ ես հույս ունեմ բոլորդ համաձայն եք, որ այն այսօր արդեն կայացած է եւ առաջիկա տարիներին այն անպայման պետք է շարունակվի։ Այս մրցաշարի նպատակը սա է. նախ մեր աշակերտներին ինքնադրսևորվելու հնարավորություն տալ, երկրորդը թիմային ոգին ուժեղացնել մեզանում եւ հասկանալ, որ հաղթում են այն թիմերը, հաղթում են այն խմբերը, որոնք առավել շատ են աշխատում իրենց վրա, ովքեր առավել շատ են հավատում հաղթանակին, ովքեր առավել վճռական են եւ ովքեր առավել թիմային են հանդես գալիս խաղահրապարակներում։ Թիմային խաղի շնորհիվ էր, որ Արթիկի ու Երևանի դպրոցների միջև առաջին տեղի համար պայքարում հաղթեցին մայրաքաղաքի 174 դպրոցի աշակերտները։ 10-ից 12 տարիքային խմբում երկրորդ տեղը զբաղեցրին Արթիկի թիվ 1, երրորդ տեղը Եղվարդի երրորդ դպրոցի թիմերը, եւ աղջիկները եւ տղաները հավասարաչափ պայքարում էին հաղթանակի համար։ Ճարպկությունը, այն ամեն ինչ, ինչ որ իրանք ցույց տվեցին, դա տարիների աշխատանքի շնորհիվ է։ Մենք փորձել ենք զարգացնել այնպես, որ աղջիկների կամ տղաների ինչ որ սեռի տարբերությունով թուլություն չունենանք ու այսօր խաղում էլ ապացուցեցին երեխաները, որ աղջիկները, տղաները բոլորը պայքարի մեջ են մինչև վերջ։
Խաղն ավելի թեժ էր բարձր դասարանների աշակերտների միջև պայքարում, եզրափակիչ խաղում Երևանի թիվ 2 և 51 դպրոցներն էին։ Միայն խաղի ավարտին թիվ 51 դպրոցին հաջողվեց առավելություն գրանցել և առաջ անցնել։ Իրենց տարիքային խմբում առաջին տեղը զբաղեցրին, երրորդ տեղում Երևանի 137 դպրոցն էր։ Յուրաքանչյուրը այստեղ անում էր առավելագույնը իր թիմի հաղթանակի համար, եւ թերևս դա հենց նման մրցաշարերի ամենակարևոր նպատակն է, որպեսզի մեր երեխաները զբաղվեն սպորտով, եւ սա այն դեպքն է, երբ որ սպորտը ավելին է, քան ուղղակի մարզաձևը։ Սպորտը մարզում է մարմինը, սպորտը մարզում է միտքը, սպորտը սովորեցնում է մեզ միասին թիմում աշխատել, եւ այսօր այդ բոլոր որակները մենք տեսանք։ Պատանիների հաղթանակի շնորհիվ առաջին տեղը զբաղեցրած դպրոցը պարգևատրվեց 4 միլիոն դրամով, երկրորդ տեղը 2.5, երրորդ տեղը 1.5 միլիոն դրամով։ Դպրոցներից զատ դրամական պարգև ստացան նաև ֆիզկուլտուրայի ուսուցիչները, ըստ թիմերի մրցանակային տեղերի 700, 500 և 300 հազարական դրամ։ Եզրափակիչ փուլի մասնակից դպրոցականները ևս ձեռնունայն չմնացին, պարգևատրվեց յուրաքանչյուր մասնակից։ Առաջին տեղը 150 հազար դրամ, երկրորդ տեղը 100 հազար և երրորդ տեղը 75 հազար դրամ։ Զորամասերում, զորավարժաններում ու բանակային դիրքերում չի դադարում շինարարական գործընթացը։ Պաշտպանության նախարարության կապիտալ շինարարության և զորքերի բնակավորման վարչության համակարգված հսկողության ներքո կառուցվում են հիմնովին նոր զորանոցներ, ճաշարաններ և սպորտ հրապարակներ, իրականացվում են զորանոցների ընթացիկ վերանորոգման աշխատանքները։ 24 թվականի համեմատ 25 թվականի ընթացքում էապես ավելացվել են կատարվող աշխատանքները եւ բավականին մեծ ծավալներ են թե գույքի ձեռքբերման բարելավման ուղղությամբ եւ շինական աշխատանքների կատարման ուղղությամբ։ Հիմնական աշխատանքների մասին զորքի կենցաղային պայմանների բարելավման տեսակետից առանձնակի տեղ են գրավում ճաշարանների վերակառուցման աշխատանքները, նոր ճաշարանների կառուցման աշխատանքները եւ կենցաղային պայմանների բարելավման ուղղված բոլոր աշխատանքները, այդ թվում գույքի ձեռքբերումը։ Օրինակ այս օրերին ավարտին են մոտենում մոդուլային հերթական զինավանի կառուցման աշխատանքները։ Բարեկարգվում է հարակից տարածքը, տեղադրվում եւ փորձարկվում են հոսանքի մալուխներն ու ջեռուցման համակարգը։ Վերջին տարիներին շահագործման հանձնված այս տիպի զինավանները արդեն ապացուցել են իրենց արդյունավետությունը, հավաքվում են սեղմ ժամկետներում, ապահովված են բոլոր հարմարություններով, ընդհուպ մինչև օրթոպեդիկ ներքնակներով։ Լիովին համապատասխանում են պաշտպանական գերատեսչության սահմանած պայմաններին եւ չափորոշիչներին։ Ընդգծեմ, որ մոդուլային կառուցատարերով կառուցված զինավանները աչքի են ընկնում, առանձնանում են իրենց ջերմամեկուսացման բարձր մակարդակով, իրանց կառուցման արագությամբ, հարմարավետությամբ։ 20 աշխատանքային օրվա ընթացքում ավարտին ենք հասցրել զորանոցի կառուցումը։ Բոլոր հարմարությունները նախատեսած, ամեն ինչ։ Ինչը որ կապիտալ քարի շինություններում է, ամեն ինչ այս զորանոցներում լինում է։ Մեկ այլ զորամասում ավարտին են մոտենում հիմնովին նոր ճաշարանի շինարարական աշխատանքները։ Տիպային կառույցը ապահովված է լինելու բոլոր անհրաժեշտ արտադրամասերով, սննդամթերքի պահպանման եւ ճաշապատրաստման համար անհրաժեշտ խորհրդական արդի սարքավորումներով։ Նախատեսված են ամենաբարձր մակարդակի թե օդափոխության համակարգը, թե ընդհանուր ինքը որպես տեսակ ճաշարանի ամենաբարձր արդիական ճաշարաններից է։ Բանակում իրականացվող այս եւ մյուս շինարարական աշխատանքներին հետևում եւ դրանց ընթացքը վերահսկում են Պաշտպանության նախարարության կապիտալ շինարարության եւ զորքերի բնակավորման վարչության աշխատակիցները։ Վարչության պետ Արտուր Սողոմոնյանը վստահեցնում է, կառուցվող բոլոր շինություններն անխտիր անցնում են փորձաքննություն եւ համապատասխանում են անհրաժեշտ չափորոշիչներին։ Շինարարական աշխատանքների ընթացքում իհարկե մեծ ուշադրություն կա եւ տեխնիկական հսկողության կողմից եւ նաև վարչության աշխատակիցների կողմից, որոնք լրացնում են տեխնիկական հսկողության կազմակերպությունների կողմից կատարվող աշխատանքները։ Արտուր Սողոմոնյանի հետ համամիտ են հայր եւ որդի Սուչյանները։ 15 տարի առաջ ժամկետային զինծառայությունն ավարտած Զերոփը նկատում է, այն ժամ իրենք չէին կարող պատկերացնել, որ տարիներ անց զինվորների համար կապահովեն նման բարեկեցիկ պայմաններ։ Իմ ժամանակներն ու իմ ժամանակներում շատ տարբերություն կա։ Հիմա ամեն ինչը բարելավ վերա։ Շարունակելով խոսքը շինարարը ընդգծում է. բանակը մեր համընդհանուր հպարտությունն է, բանակին ծառայելը պատիվ է ոչ միայն զինվորականների, այլև շինարարների համար։ Մեկովս տրված է ինչ-որ մի լավ բան ունենք, ինչ էլ անում ենք, մեր հայ զինվորների համար ենք անում, մեր ողբրտիքի համար, մեր օպակա սերնդի համար։
Սերոպի խոսքն ու կարծիքը կիսում են նաև բանակի կարիքների համար նախագծային եւ կառուցապատման աշխատանքներ իրականացնող շինարարական կազմակերպությունների ներկայացուցիչները։ Բոլորը սրտացավ են։ Շատ կարևոր գործ ենք անում, ազգանվեր գործ ենք անում ու մենք մեծ պատասխանատվությամբ ենք մոտենում մեր գործին։ Հայ զինվորը մեր անվտանգության երաշխավորն է, որի համար մենք ամեն ինչի պատրաստ ենք, ջանք ու եռանդ չենք խնայելու, որպեսզի նրա պայմանները դառնան ավելի բարեկեցիկ։ Ներկայացվածը կապիտալ շինարարության եւ զորքերի բնակավորման վարչության համակարգված հսկողության ներքո իրականացվող աշխատանքային գործընթացի մի փոքր մասն է միայն։ Արտուր Սողոմոնյանը ավաստիացնում է, Պաշտպանության նախարարի ամենօրյա ուշադրության կենտրոնում գտնվող շինարարական աշխատանքների ծավալի ընդլայնմանը զուգահեռ զինված ուժերում այս տարի ավելանում են զինծառայողներին բարեկեցիկ պայմաններ ապահովող զինավանները, զորանոցները, սպորտ հրապարակներն ու ճաշարանները։ Իրանը եւ Իսրայելը մինչեւ այսօր վաղ առավոտ շարունակել են փոխադարձ հարվածները, հաղորդվում է ավերածությունների, զոհերի եւ վիրավորների մասին։ Դրանց նախորդել են B2 տեսակի ռազմավարական ռմբակոծիչներով Իրանին Միացյալ Նահանգների հարվածները, որոնց անձամբ հետևել է Դոնալդ Թրամփը։ Գործողությունը ծրագրվել է մի քանի շաբաթ, այն ստացել է կեսգիշերային մուրճ անվանումը։ Դրան ընդհանուր առմամբ ներգրավվել է ավելի քան 125 ինքնաթիռ, օգտագործվել է բարձր ճշգրտության շուրջ 75 զինամթերք։ Հարվածել ենք Իրանի Ֆորդոյի, Նաթանզի եւ Սպահանի միջուկային օբյեկտներին։ Դրանց հսկայական վնաս է հասցվել այդ թվում գետնի տակ։ Մեր նպատակն էր թույլ չտալ, որ Իրանը շարունակի ուրանի հարստացումը եւ չեզոքացնել միջուկային սպառնալիքը։ Միացյալ Նահանգներին Իրանի ցանկացած հակահարված շատ ավելի հզոր պատասխան կստանա։ 40 տարի շարունակ Իրանն ասում է մահ Ամերիկային, մահ Իսրայելին։ Նրանք սպանել են մեր ժողովրդին, այլևս թույլ չենք տա, որ դա տեղի ունենա։ Հուսով եմ առաջիկայում կարիք չի լինի ներգրավել ամերիկյան ուժերը։ Թրամփը կոչ է արել Թեհրանին բանակցել, նա նախազգուշացրել է, եթե շուտափույթ խաղաղություն չհաստատվի, կթիրախավորվեն իրանական մյուս օբյեկտները։ Ավելի ուշ նա գրառում է արել Truth Social հարթակում հայտարարել, եթե ներկայիս իրանական ռեժիմը չի կարողանում կրկին հզոր դարձնել Իրանը, ինչու չփոխել ռեժիմը։ Զուգահեռ Պենտագոնի ղեկավարը հայտարարել է, որ հունիսի 22-ի գործողության նպատակը ոչ թե Իրանում իշխանափոխությունը, այլ ամերիկյան շահերին սպառնացող վտանգը չեզոքացնելն էր։ ԱՄՆ նախագահը խաղաղություն է ցանկանում, շեշտել է Փիթ Հեքսեթը։ ԱՄՆ փոխնախագահն էլ հայտարարել է, որ Իրանի հոգևոր առաջնորդի ճակատագրի հարցը պետք է որոշի Իսրայելը։ Վաշինգտոնը դրանում հետաքրքրված չէ։ Նա համոզմունք է հայտնել, որ ամերիկյան հարվածների հետևանքով Իրանի միջուկային ծրագիրը մի քանի տարով հետ է ընկել։ Ջեյդի Վենսը կարևոր է համարել, որ Իրանն այլևս չֆինանսավորի Մերձավոր Արևելքում տարբեր խմբավորումների։ Մենք չենք պատերազմում Իրանի դեմ, հուսով ենք Իրանը կընտրի բանականությունը եւ չի թիրախավորի տարածաշրջանում ամերիկյան զորքերը։ Նախագահ Թրամփը շատ հստակ ասել է, որ մենք հետաքրքրված չենք Մերձավոր Արևելքում ձգձգվող հակամարտություններով, սակայն հարց է առաջանում ինչպես հասնել խաղաղության եւ մենք կարծում ենք, որ դա հնարավոր է ուժի միջոցով։ Իսրայելի վարչապետը շնորհակալություն է հայտնել Վաշինգտոնին կրկնել Իրանի միջուկային եւ բալիստիկ ծրագրերը սպառնում են Իսրայելի գոյությանը։ Նախագահ Թրամփն առաջնորդում է ազատ աշխարհը, նա Իսրայելի մեծ բարեկամն է։ Մոտ ենք մեր նպատակների կյանքի կոչմանը, հավատացած եմ միասին կհաղթենք։ Այժմ հարկավոր է ուժ գործադրել։ Մենք կշարունակենք գործողությունները նաև Գազայի հատվածում հաղթելու Համասին եւ վերադարձնելու գերիներին։ Թեհրանը խոստանում է արձագանքել։ Իրանի արտգործնախարարը, որը չնայած Վաշինգտոնի դժգոհությանը մեկնել է Մոսկվա, հայտարարել է. Միացյալ Նահանգները դավաճանել է դիվանագիտությանը։ Աբբաս Արաղչին բարձր է գնահատել իսրայելա-իրանական էսկալացիայի հարցում Ռուսաստանի դիրքորոշումը։ Մենք իրավունք ունենք պաշտպանվելու եւ կգործադրենք բոլոր անհրաժեշտ միջոցները։ Արևմուտքին վստահելու առիթները պակասել են, այնուհանդերձ դիվանագիտության դուռը պետք է բաց մնա։ Սակայն այժմ չենք կարող որոշում կայացնել, ում հետ կարող ենք բանակցել։ Երբ հարվածները դադարեցվեն, կմտածենք այդ մասին։ Շարունակելու ենք միջուկային ծրագիրը, որը բացառապես խաղաղ բնույթ է կրում։ Արաղչին անդրադարձել է Հորմուզի ջրանցքը փակելու մասին Իրանի խորհրդարանի որոշմանը։ Հատկանշական է, որ այնտեղով է անցնում աշխարհի նավթի 15-ից 20%-ը։ Դիվանագետը շեշտել է, սեղանին շատ տարբերակներ են դրված։ Իրանի հոգևոր առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեին խոստացել է պատժել Իսրայելին։ Նրա խոսքով երեք տեղի ունեցածը լուրջ սխալ էր։ Իսլամական Հանրապետության նախագահն էլ միացել է ամերիկյան եւ իսրայելական հարվածների դեմ Թեհրանում տեղի ունեցած զանգվածային ցույցին։ Մասուդ Փեզեշքյանը հայտարարել է, Միացյալ Նահանգները պետք է պատասխան ստանա իր արածների համար։ Էմանուել Մակրոնի հետ հեռախոսազրույցում նա հիշեցրել է, որ մինչև Իրանի դեմ սանձազերծված ագրեսիան Թեհրանը ողջունում էր միջուկային հարցով Վաշինգտոնի հետ բանակցությունները։
Մենք խոսում էինք վստահության մասին, բայց ինչպես կարող ենք վստահել նրանց հիմա։ Ի սկզբանե Վաշինգտոնը ասում էր, որ ցանկանում է ապահովել Իրանի միջուկային ծրագրի խաղաղ բնույթը, այնուհետև նրանք համակարգեցին իրենց գործողությունները Իսրայելի հետ։ Իրանը ոչ պատերազմ է ցանկանում, ոչ էլ ձգտում է միջուկային զենք ունենալ։ Նրանք մեզնից կապիտուլյացիա են պահանջում։ Դա տեղի չի ունենա։ Փեզեշքյանը Ֆրանսիայի նախագահին վստահեցրել է, որ Թեհրանը պատրաստ է Եվրոպայի հետ կառուցողական երկխոսության։ Մակրոնը ևս ընդգծել է դիվանագիտության կարևորությունը, զսպվածության կոչ արել Իրանին։ Միևնույն ժամանակ Փարիզը մտահոգություն է հայտնել Իրանին ամերիկյան հարվածների կապակցությամբ։ Ֆրանսիայի արտգործնախարարը հավատացրել է, որ կապ չունեն դրանց հետ։ Լոնդոնը ևս հայտարարում է, որ կապ չունի ամերիկյան հարվածների հետ, հորդորում Թեհրանին դիվանագիտական լուծում գտնել։ Սաուդյան Արաբիան լուրջ մտահոգություն է հայտնել ստեղծված իրավիճակի կապակցությամբ դատապարտել Իրանի ինքնիշխանության խախտումը։ Կատարի արտգործնախարարությունը հայտարարել է, որ Իրանին Միացյալ Նահանգների հարվածները կարող են աղետալի հետևանքներ ունենալ։ Վաշինգտոնի վարած քաղաքականությունը դատապարտել են Իրաքը եւ Օմանը։ Մտահոգություն են հայտնել Ադրբեջանը, Թուրքիան, Բահրեյնը, Եգիպտոսը, Լիբանանը։ Եվրամիությունը հորդորել է կողմերին նստել բանակցությունների սեղանի շուրջ։ Ռուսաստանը, Չինաստանը եւ Պակիստանն էլ Իրանի վրա ԱՄՆ հարձակումը դատապարտող բանաձևի նախագիծ են ներկայացրել ՄԱԿ Անվտանգության խորհրդին։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարել է, որ ներկայումս տարածաշրջանում միջուկային զենք ունեցող միակ պետությունը Իսրայելն է, որն անտեսում է միջուկային զենքից զերծ Մերձավոր Արևելյան գոտի ստեղծելու բոլոր նախաձեռնությունները։ Եմենն էլ պաշտոնապես հայտարարել է Վաշինգտոնի հետ ավելի վաղ ձեռք բերված հրադադարի պայմանավորվածությունը չեղարկելու եւ Իրանի կողմից պատերազմին ներգրավվելու մասին։ Հութիները կոչ են արել Միացյալ Նահանգներին եւ Իսրայելին հեռու պահել իրենց նավերը Եմենի տարածքային ջրերից։ Իրանի միջուկային օբյեկտներին ամերիկյան հարվածների եւ դրանց լուրջ վնաս հասցնելու մասին հայտարարությունների ֆոնին Ատոմային էներգիայի միջազգային գործակալությունը տեղեկացրել է, որ Նաթանզի եւ Սպահանի օբյեկտները զգալիորեն տուժել են, սակայն Ֆորդոյին հասցված վնասի չափը դեռևս հնարավոր չէ ճշգրիտ գնահատել։ Կառույցի տվյալով ճառագայթման մակարդակի աճ չի գրանցվել։ Իրանական ԶԼՄ-ները գրում են, որ Ֆորդոյի գործարանում պահվող ուրանի մեծ մասը տեղափոխվել էր անվտանգ վայր դեռ մինչև ամերիկյան հարվածները։ Միացյալ Նահանգներում էլ դեմոկրատների շրջանում այժմ քննարկվում է Դոնալդ Թրամփի իմփիչմենտի հավանականության հարցը։ Որոշ պաշտոնյաներ քննադատել են առանց կոնգրեսի համաձայնության Իրանին հարվածելու ԱՄՆ նախագահի որոշումը, այն անվանելով հակասահմանադրական։ Թեհրան կամ ինչպես ասում են պարսկական Նյու Յորք 9 միլիոն բնակչությամբ այս քաղաքում ապրողներն առաջինն ականատես եղան Իսրայելի հրետակոծությանը։ Կապանում բնակվող իրանցի Զոհրե Չամիանիի օգնությամբ, բայց դժվարությամբ հունիսի 20-ին կարողացանք զանգահարել Թեհրանի բնակիչներից մեկին։ Մայրաքաղաքում ապրող աղջիկը Զահրա Հոսեյնին հենց այն թաղամասից է, որը հրետակոծվել է հունիսի 13-ին։ Բարև։ Դժվարությամբ քեզ կապվեցի։ Շատ անհանգիստ եմ, ինչպես ես։ Երեխաներն ինչպես են։ Լավ ենք, գիտես, Թեհրանում շոկ է։ Արևը նոր է թեքվել ու երեխաները դուրս են եկել խաղալու։ Ասում են թեհրանցիների մեծ մասը հեռացել է։ Դուք էլ եք ինչ որտեղ գնացել։ Երևի գիտես, որ հենց մեր թաղամասն էին հրետակոծել, բայց բնակելի շենքերը չէին վնասվել։ Կարիք չկար, որ ուրիշ քաղաք տեղափոխվեինք։ Մեր շենքի հետևի նրբանցքում մի բարձրահարկ կա։ Դրա մեկ հարկն է միայն վնասվել։ Հիմա հենց այդ շենքի բակում են խաղում երեխաները։ Մեր հարևաններից էլ հեռացողներ չեմ ճանաչում։ Բարեկամս, որ 2 առանձնատուն ունի հեռու շրջաներում, եւս չի գնացել։ Սուպերմարկետներն աշխատում են, ուտելիք ունեք, գների տարբերություն կա։ Հավատա, ամեն ինչ կարգին է։ Բոլոր սուպերմարկետներն աշխատում են։ Հացի ու մրգի խանութն էլ է բաց, ոչ մի ապրանքի գին չի բարձրացել։ 3 եմ սուպերմարկետ գնացել։ Ճանապարհին կանգնեցի բենզին լիցքավորելու։ Գները նույնն են։ Խանութում 2 տղամարդ տեսա, որ քաղաքականությունից էին խոսում, բայց հատուկ բաներ ասողներ չկան։ Հաջողություն ու խաղաղություն քեզ, համբուրիր երեխաներին։ Զահրայի լուսանկարը Զոհրեն չգտավ։ Թեհրանցի ընկերներից մեկը լուսանկարներ էր ուղարկել սուպերմարկետներից հունիսի 20 թվագրությամբ։ Դրանք սիրով տրամադրեց մեզ։ Տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի շրջանակում Հայաստանի Հանրապետության Պետական եկամուտների կոմիտեի հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցները բացահայտել են ներմուծման եւ իրացման փուլերում հարկերից խուսափելու նոր դեպք։ Օրերս օպերատիվ տվյալներ էին ստացվել, որ էլեկտրոնային ծխախոտ ներմուծող ընկերությունը ներմուծված էլեկտրոնային ծխախոտները մանրածախ եղանակով վաճառում է ավելի ցածր գներով, քան էլեկտրոնային ծխախոտի ակցիզային հարկի գումարն է։
ԵԱՏՄ անդամ երկրից հերթական ներմուծման ժամանակ օպերատիվ հետախուզական միջոցառումների շրջանակներում Զվարթնոցը թանավականի կարգո բեռնահամալիրի տարածքում վարչության աշխատակիցները հետազոտության են ենթարկել ներմուծված էլեկտրոնային ծխախոտները։ Պարզվել է, որ ծխախոտի տուփերի վրա փակցված ինքնասոսնձվող պիտակներով ներկայացված ծավալները 10 անգամ պակաս են, քան այդ պիտակի տակ իրական գործարանային տուփի վրա նշված ծավալները։ Ընդհանուր առմամբ ԵԱՏՄ անդամ երկրներից եւ Չինաստանից ներմուծված էլեկտրոնային ծխախոտի հարկային եւ մաքսային փաստաթղթերում ընկերությունը ներկայացրել է էլեկտրոնային ծխախոտի զգալիորեն նվազեցված ծավալներ ու խուսափել է առանձնապես խոշոր չափի ակցիզային հարկի եւ ավելացված արժեքի հարկի վճարումից։ Նշված ծխախոտները դրոշմավորվել են դրոշմապիտակներով, որոնց էլեկտրոնային գրանցումների ժամանակ կրկին պակաս են նշվել հեղուկների ծավալները։ Արդյունքում ընկերության կողմից էլեկտրոնային ծխախոտների հեղուկների իրական ծավալները հարկման համար հիմք հանդիսացող փաստաթղթերում թաքցնելու միջոցով պետությանը պատճառվել է ավելի քան 142 միլիոն դրամի վնաս։ Առանձնապես խոշոր չափերով հարկեր չվճարելու հիմքով հաղորդում է ներկայացվել Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների եւ մաքսանենգությունների քննության գլխավոր վարչություն, որտեղ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Խուզարկություններ են իրականացվել ընկերության շուրջ 30 մանրածախ առևտրի կետերում։ Արգրավել են վարույթի համար կարևոր նշանակություն ունեցող փաստաթղթեր, էլեկտրոնային գրիչներ եւ էլեկտրոնային ծխախոտներ։ Նշենք, որ ապրանքների ներմուծման բոլոր փուլերը վերահսկվում են եւ ցանկացած խախտում կարող է հանգեցնել իրավական հետևանքների։ Հետևաբար պետական եկամուտների կոմիտեի հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչությունը հիշեցնում է, որ հարկային ու մաքսային փաստաթղթերում տվյալների ճշգրտությունը, ապրանքների ամբողջ ծավալը ճիշտ հայտարարագրելը ոչ միայն օրենքի պահանջ է, այլև բիզնեսի առողջ զարգացման գրավականներից մեկը։ Զգաս! Տիկին նախարար, ոստիկանության զորքերի անձնակազմը ի նշանավորումը 33-րդ տարեդարձի շարված են։ Հրամանատար գեներալ-մայոր Բաբայան։ Ազատ! Ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը հունիսի 21-ին ոստիկանության զորքերի կենտրոնական վարչակազմում մասնակցել է ոստիկանության զորքերի կազմավորման 33-ամյակին նվիրված տոնական միջոցառմանը։ Ներկային ոստիկանության պետը, ներքին գործերի նախարարի տեղակալները, նախարարության եւ ոստիկանության ղեկավար կազմը, ոստիկանության ծառայողներ։ Նախարարության ղեկավարությանն է ներկայացվել զորքերի սպառազինությունը, տեխնիկական հագեցվածությունը։ Հավասարությունը դեպի կենտրոն։ Տիկին նախարար, Հայաստանի Հանրապետության ներքին գործերի ոստիկանության զորքերը 33-րդ տարեդարձի կապակցությամբ շարված են։ Հրամանատար գեներալ-մայոր Բաբայան։ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության զորքերի սիրելի ծառայողներ, ողջունում եմ ձեզ։ Շնորհավորում եմ բոլորիս ոստիկանության զորքերի կազմավորման 33-րդ տարեդարձի կապակցությամբ։ Շնորհավորելով ներկաներին տոնի առթիվ Արփինե Սարգսյանը ընդգծել է, որ ոստիկանության զորքերը Հայաստանի պետականության ամրապնդման, հասարակական կարգի եւ անվտանգության ապահովման, ինչպես նաեւ սահմանադրական կարգի պահպանման գործում ունեցել եւ շարունակում է ունենալ լրջագույն ներդրում։ Արփինե Սարգսյանը շնորհակալություն հայտնելով ծառայության համար դիմել է ոստիկանության զորքերի ծառայողներին եւ նշել, որ նրանց համազգեստը ոչ միայն աշխատանքի կամ ծառայության նշան է, այլև մեր քաղաքացիների եւ պետության հանդեպ վստահության ու պատասխանատվության խորհրդանիշ։ Նախարար Սարգսյանը ընդգծել է, որ ինչպես ոստիկանության զորքերի կայացման, այնպես էլ պետականաշինության գործում անգնահատելի դեր են ունեցել երկրի սահմանների պաշտպանության համար եւ ծառայողական պարտականությունները կատարելիս զոհված ոստիկանները, որոնք դա ապացուցել են կյանքի գնով, սերունդներին ժառանգելով նվիրական ծառայության օրինակ։ Նախարարի խոսքով կարևոր ու խորհրդանշական է, որ զորքերի կազմավորման 33-ամյակը համընկել է ոստիկանության ոլորտում իրականացվող արմատական բարեփոխումների փուլին, որն ուղղված է հանրային անվտանգության
անվտանգության ապահովման նոր չափանիշների ձևավորմանը։ Բարեփոխումների համատեքստում Արփինե Սարգսյանը նշել է, որ աշխատանքներ են տարվում ոստիկանության գվարդիայի ձևավորման ուղղությամբ, ընդգծելով, որ օրենսդրական դաշտի կարգավորման, ծառայողների մասնագիտական կարողությունների զարգացման, շարունակական վերապատրաստման եւ սոցիալական երաշխիքների ապահովման կարեւորությունը։ Նախարար Սարգսյանի խոսքով գվարդիայի ստեղծման հասարակական կարգի եւ անվտանգության ապահովման գործընթացը կընդլայնվի նոր մեթոդներով ու մոտեցումներով, այս ուղղությամբ կարևորելով ծառայողների ամենօրյա ինքնակատարելագործմանն ուղղված աշխատանքները։ Նա վստահեցրել է, որ 2025 թվականի նոյեմբերի 1-ից ոստիկանության գվարդիան կներկայանա նոր ոճով, նոր տեսքով եւ նոր մոտեցումներով, ինչը քաղաքացիներին կապահովի հասարակական կարգի պահպանման ավելի բարձր որակ։ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի տիկին նախարար Գնդապետ Սարիբեկյանը ներկայացել է պարգևատրման։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը, ոստիկանության պետ, ներքին գործերի նախարարի տեղակալ Արամ Ղազարյանը եւ ներքին գործերի նախարարության ոստիկանության զորքերի հրամանատար Հայկ Բաբայանը բարեխիղճ ծառայության համար պարգևներ են հանձնել մի խումբ ծառայողների։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Միջոցառման շրջանակում ոստիկանության զորքերը հանդես են եկել ցուցադրական վարժանքներով։ Տոնական միջոցառումը եզրափակվել է ոստիկանության զորքերի երգի եւ բարի համույթի կատարումներով։